հանդիպեցի, որ պետաիրավական հանձնաժողովի նախագահան ուշադրություն մասնագիտությամբ իրավաբան Chat GPT-ին հարցրել, արդյոք Հայաստանում քաղաքական բանտարկյալներ կան, թե ոչ, եւ ով զարմանք, Chat-ը նրան բնականաբար պատասխանել է, որ իհարկե չկան։ Նորից հիշեցնեմ, այդ անձնավորությունը մասնագիտությամբ իրավաբան է, ժամանակին էլ Սահմանադրական դատարանում շատ կարևորագույն պաշտոններ զբաղեցնում։ Նույն Chat GPT-ին ես հարցրեցի քաղաքական մեղսունակությունը քանի երանգ կարող է ունենալ եւ բնականաբար այդ Chat-ը մինչ այս պահը սեկրետ է անգել։ Ես ուրախ եմ, որ այստեղ ԱՄՆ կայևի գնաց, հա, Լիլիթը գնաց, թե չէ, ԱՄՆ դեսպանի խորհրդականը, ինչ որ մի պահի այստեղ էին, երևի գալչկայի համար եկան, նստեցին, գնացին, բայց ես կուզենամ, որ Հայաստանը ժողովրդավարության կղզյակ, ժողովրդավարության փարոս, լամպճկա համարող ԱՄՆ դեսպանի ներկայացուցիչները նայեին ահա այս նկարներին, երբ Ես երկար տարիներ եվրոպական ինտեգրման այնուհետև մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահն էի, ցանկացած նման քննարկման ժամանակ Սվիտարսկին լիժանկան դնում էր եւ ըստեղից չէր գնում որևէ տեղ։ Իր հետ միասին եվրոպական միության բոլոր դեսպանները, իրանք ոչ միայն մասնակցում էին ընդդիմադիր քաղաքական գործիչների բոլոր դատերին, այլև ընդդիմադիր քաղաքական գործիչների անալիզների նկարներով, մայկաներով ներկայանում էին բոլոր ակցիաներին, ինչի հիշեցի մեզի անալիզը, որտև այո, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում մի հատ տեսարանի ականատես եմ եղել, երբ որ շվեդ մի պատգամավոր Նավալնու մեզի անալիզի պրաբիրկան տարավ, որ շպրտի ռուսական պատվիրակության կողմը, ռուսական պատվիրակությունը այնտեղ չէր, որտեղ նրանք զրկված էին ձայնի իրավունքից, այո, Ռուսաստանում քաղաքական բանտարկյալների մասով, բայց մենք չենք տեսնում, որ եվրոպական են կառույցները, որին ի դեպ, որի 2012 թվականին, երբ որ Եվրոպայի խորհուրդը մշակեց եւ ընդունեց քաղաքական բանտարկյալ եզրույթը, ես ինքս եղել եմ այդ աշխատանքային խմբում, ես ինքս մշակել եմ այդ կանոնները եւ պնդում եմ բոլոր քաղաքական հայացքներով կալանավորվածները, չկալանավորվածները, բոլոր 5 պարամետրերից յուրաքանչյուրով կամ բոլորով 5-ով համարվում են քաղաքական հետապնդյալներ եւ քաղաքական հալածյալներ, բնականաբար մենք չենք տեսնելու եւ մենք չենք լսելու նրանց ձայնը, որովհետև աշխարհաքաղաքական իրենց սոուսի մեջ Հայաստանում տեղի ունեցածը նրանց համար նկատելի չէ։ Այստեղ նստած են իմ ընկերներ Նարեկ Սամսոնյանի կինն է եւ Վազգենի գործընկերներն են, ինչի համար են իրենք ազատազրկվել, հետույք բարի համար։ Ես ցավում եմ, որ Ալեն Սիմոնյանը ստեղ լայն ժպիտով լրագրողներին հարցազրույց տալուց հետո անհետացավ, անեացավ, հարց հետույք բառնա, ինչի համար օրինակ Նարեկը կալանավորված է, թե այս ամբիոնից հնչած կուզենամ մատ թափ կտամ, կուզենամ ուրիշ բան թափ կտամ, պիտի շինենք այո ընդդիմադիրներին, էլ մյուս լեքսիկոնը, էլ մյուս բառամթերքը այս իշխանության ներկայացուցիչների չօգտագործեմ։ Այո, այն ինչ որ կատարվում է, Լիդիա, հատկապես ուզում եմ Լիդիայի մասով խոսել, որտեղ ակնհայտ է, որ սա շատ նեղ, շատ պստլիկ անձնական վրիժարություն է։ Ես չգիտեմ վրիժարության պատճառը, ես չգիտեմ ինչ են քթել, ինչ մի բառ են քթել, նոթա, ես չգիտեմ, բայց որ սա այստեղ իրավաբանություն չկա, որտեղ մտածել, որ Լիդիան կարալնի ահաբեկիչ, նույն բանն է, որ մտածել, որ Լուվրի զարդերը թալանել եմ ես։ Այս ավելի հնարավոր է երևի երկրորդը, քան առաջինը։ Սա աբսուրդ է, այն ինչ որ այսօր կատարվում է նիկոլական Հայաստանում, սա աբսուրդ է, սա խայտարակություն է, սպասել, որ Արմենը ակնկալում է, որ ԵԱՀԿ
Քաղաքական բանտարկյալների հարցով էմիսարը սրանք անդրադառնա, չի անդրադառնալու, որտեվ իրանք իրանց մշտական ծամոն ունեն Ռուսաստան-Բելարուս եւ զարմանալիորեն անգամ այո Ադրբեջան չկա իրենց զեկույցներում, ասածս հետեւյալն է. մեր խնդիրները մենք պիտի լուծենք։ Այստեղ մենք աջակիցներ, որ գալչքի համար եկան մի երկու դեսպանության ներկայացուցիչներ կամ որ Կանադայի դեսպանության ներկայացուցիչը վաղ էլի գալու է Բակրատ Սրբազանի դատին գալչքի համար նստի ու գնա, իրանց վրա հույս դնել չենք կարող, որտեվ իրանց համար այս իշխանությունը այն մանանանա, այն գտածոնա, որով իրանք լուծում են իրենց աշխարհաքաղաքական շահերը։ Միանում եմ առաջարկությանը, պիտի ստեղծել մի մարմին իսկապես եւ ոչ թե պիտի ինչ որ դեպքից դեպք, առիթից առիթ լսում կազմակերպենք, գանք խոսենք, այլ պիտի ձեռնարկենք առարկայական քայլեր, որտեվ այս մարդիկ այո արդարության ձայն են եւ այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը վաղը կարող է լինել շատ հեշտ մի բարի համար, Facebook-յան մի գրառման համար կարող է լինել ահա այս մարդկանց փոխարեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ